Գյուրջան Կասկադ, հասանելի բնակարաններ 65 ամիս մարման ժամկետով։ Ազգային ժողովի մեծարգո նախագահ, հարգելի գործընկերներ, սիրելի հայրենակիցներ, նախորդ շաբաթվանից քննարկում ենք դատախազության զեկույցը եւ ականատես ենք մի հետաքրքիր տեսարանի նաեւ, այսպես ասած, վիզուալիզացիայի, ապօրինի գույքի բռնագանձման գործընթացը բնականon ճանապարհով ընթանում է եւ շուրջ 600 միլիոն դոլարի հասնող դրամական միջոցներ եւ գույքեր ուրեմն արդեն վերականգնվել են եւ միլիարդավոր դոլարների գույքեր ու դրամական միջոցներ էլ քննության փուլում են եւ գնահատման փուլում են եւ ահա ազգային ժողովում ինձանից ձախ նստած է, այսպես ասած, հայցվոր կողմը, քաղաքացիական պայմանագիր խմբակցությունը իդեմս Հայաստանի Հանրապետության քաղաքացու եւ ժողովրդի, պատասխանող կողմը Հայաստան խմբակցությունը եւ պատիվ ունեմ խմբակցությունը իդեմս Ռոբերտ Քոչարյանի եւ Սերժ Սարգսյանի եւ նրանց ուրեմն մերձավոր շրջանակների եւ ուրեմն գլխավոր դատախազը իդեմս Հայաստանի Հանրապետության քաղաքացու ներկայացուցչի եւ նրա զեկույցը, որտեղ արդեն մենք տեսնում ենք մեր քաղաքական հանձնառության արդյունքները թվերով եւ ինչն ամենակարևորն է, սիրելի հայրենակիցներ, այդ թվերը ձևավորվել են բացառապես իրավական եւ ինստիտուցիոնալ ճանապարհով։ Այսինքն մենք չենք գնացել վենդետաների ունեցված խլելու, մեջ անելու ճանապարհով, մենք ստեղծել ենք մեխանիզմ, որը չի ճանաչում անուն ազգանուններ, տարեթվեր, պաշտոններ եւ ծանոթներ։ Տիկին գլխավոր դատախազ, մենք շատ հաճախ ենք հանդիպում մարդկանց եւ վստահ եմ դուք էլ եք լսել այս պահանջը, մի շարք մարդկանց բռնելու մասին։ Այս ցուցակում առաջինները բնականաբար Ռոբերտ Քոչարյանը եւ Սերժ Սարգսյանն են, բայց այս դահլիճում էլ կգտնենք մարդկանց, որոնք ըստ էության առաջին հորիզոնականներում են, ըստ էության top 10-ում են գտնվում այն անունների, որոնց մասին մեր հայրենակիցները մեզ անընդհատ ասում են եւ գրեթե մեծամասնությունը ունի այս պահանջը։ Բայց ես ուրախությամբ եւ վստահաբար պետք է արձանագրեմ նորից, որ սիրելի ժողովուրդ, հարգելի գործընկերներ, մենք չենք գնացել եւ չենք գնալու սեփական քմահաճույքով գույքեր խլելու, առանց որևէ իրավական հիմքի մարդկանց բռնելու, ունեզրկելու ճանապարհով, երկիրը չենք տանելու կործանման, որովհետեւ դա կլինի ինքնաոչնչացման ամենաուղիղ եւ ամենակարճ ճանապարհը։ Կարճ ասած, մենք չենք դառնալու Ռոբերտ Քոչարյան կամ Սերժ Սարգսյան կամ ավելի պատկերավոր ասած Սերժ Քոչարյան, որովհետև մեզ համար ավելի կարևոր է, որ չլինեն անմեղ ազատազրկված մարդիկ, քան մի քանի մեղավոր եւ անգամ մի քանի սրիկա լինեն ազատության մեջ, որովհետև մեղավորների պատասխանատվության ժամանակը վաղ թե ուշ գալու է, իսկ անմեղների ժամանակը այլևս հետ չես բերի։ Մենք դրա ականատեսը նաեւ լինում ենք, տեսնելով թե ինչքան անմեղ մարդիկ են հայտնվել անազատության մեջ քաղաքական քմահաճույքներով։ Բայց խոսելով ժողովրդի մի մասի զայրույթի մասին, այս կամ այն մարդուց, այս կամ այն գույքը վերցնելու, ուրեմն վերականգնելու մասին, այս կամ այն մարդուն բռնելու մասին, մի երևույթի էլ ես կուզեմ անդրադառնալ։ Շատ են գույքերը, աչք ծակող գույքերը Հայաստանի Հանրապետությունում եւ հատկապես Երևանում, որոնք մի տեսակ էմոցիոնալ եւ ընկալումների մակարդակում ազդում են մարդկանց ներվի վրա եւ ընկալման մակարդակում նաեւ ստվերում են այն թվերը, այն ձեռքբերումները, որոնք մենք ունենք։ Եվ մենք ունենք ձեռքբերումներ, որովհետեւ շատ երկրներ ապօրինի գույքի բռնագանձման ինստիտուտի արդյունքները տեսնում են շատ ավելի երկար ժամանակամիջոցում, քան մենք ենք այսօր տեսնում։ Եվ այդ գույքերը հիմնականում կենտրոնացած են Երևանում։ Ասենք կենտրոնում, որ կանգնում ես, Մայր Հայաստանի կողքին տեսնում ես վեր է խոյանում Գագիկ Խաչատրյանի շքեղ դղյակը, որը կարծես կոռուպցիա եւ թալանի հուշարձանը լինի Երևանի կենտրոնում։ Մանումենտով բարձրանում ես ձախի վրա, տեսնում ես ազգային ժողովի կերպարով Հովիկ Աբրահամյանի տունը, որ լոլիկներով էր կառուցել, կարծես թե, եւ սենց մարդիկ, մեր քաղաքացիները կարծում եմ նաեւ այնքան արմատացած եղել կոռուպցիան եւ թալանը Հայաստանի Հանրապետությունում եւ ավանդույթի նաեւ մշակութային արդեն ինչ որ բանա դառած եղել Հայաստանում, ազգային բանա դառած եղել Հայաստանում, կոռուպցիան ու թալանը, որ մեզ ինչ որ էմոցիոնալ եւ ընկալումների մակարդակում նաեւ ինչ որ քաղաքական միգուցե միջոցառումներ են պետք, ես չգիտեմ ինչեր են պետք, բայց այդ աչք ծակող գույքերը
ես կարծում եմ դրանց հետ ինչ որ հանրային նշանակության փոփոխություններ են միգուցե պետք իրականացնել, երբ որ դրանք ուրեմն կհայտնվեն ապօրինի գույքի տիրույթում, ես հույս ունեմ, որ այս իմ թվարկած աչք ծակող գույքերը քննության եւ անգամ գնահատման փուլում են գտնվում։ Եվ քանի որ խոսեցի կոռուպցիա եւ թալանի հուշարձաններից, պետք է վերադառնամ ուրեմն Ազգային ժողովի դահլիճ, կոռուպցիա եւ թալանի կենթանի հուշարձանների մոտ, Հայաստան եւ պատիվ ունեմ խմբակցությունների մոտ։ Նախորդ շաբաթվա վերջին մեր գործընկեր ընդդիմադիր Հայաստան խմբակցության քարտուղար Արծվիկ Մինասյանը հանդես եկավ մի շարք ֆանտաստիկ հայտարարություններով, ֆանտաստիկ ոչ թե դրանց առանձնահատկությունների, այլ անհնարինության իմաստով։ Խոսեց, ինձ թվում է, սա փորձ է ուրեմն մաքրել որոշ մարդկանց շատ կեղտոտ անունները, փորձ անելով մեզ հավասարեցնել եւ մեզ ուղղել նույն մեղադրանքները, որոնք ըստ էության իրականության մեջ վերաբերելի են բացարձակապես իրենց։ Մեզ ասում են, որ մենք թալանում ենք, մեզ ասում են, որ մենք դարձել ենք ամենահարուստները եւ այլն եւ այդպես շարունակ։ Եվ ըստ էության այս տեքստերը ասում են շատ լավ իմանալով, որ թե իրենցից սկսած մինչև Հայաստանի ամենահեռավոր համայնքում գտնվող մեր հայրենակիցը գիտի, որ սա բացարձակ սուտ է։ Օրինակ, պարոն Մինասյանը ինձ շատ է հանդիպում ավտոկայանատեղիում մեր ազգային ժողովի եւ օրինակ իմ մեքենան իր մեքենայից ավելի էժան է։ Ես իշխող խմբակցության քարտուղարն եմ, ինքը ընդդիմադիր։ Սենց ոնց կլինի։ Հիմա կարող է որ դուք սուտ դուրս չգաք, պարոն Մինասյան, մի հատ հասկանանք ձեր խմբակցությունից ում մեքենան է հարմար, փոխվենք, իմ մեքենան տամ ձեզ, ձեր մեքենան տվեք ինձ, որ ճիշտը վերականգնվի ու դուք սենց սուտ դուրս չգաք։ Կարանք քննարկենք այս հարցը, ես բացարձակ ուրեմն այս բանին փոփոխությանը դեմ չեմ լինի, անկեղծ ես ասեմ, բայց նման տեքստեր ասելուց առաջ ես ձեզ խորհուրդ կտամ նայեք Սերան Օհանյանի աչքերի մեջ եւ կտեսնեք մի քանի հարգանի առանձնատուն։ Կպտտվեք հետ, կնայեք Աննա Գրիգորյանի աչքերի մեջ, կտեսնեք հեկերը, կնայեք Աղվան Վարդանյանի աչքերի մեջ եւ կարող եք դիտել թե ինչպես են օրինակ Դավթաշենից մի կտոր պոկում դարձնում Զովունի, որ տնեն վրան հարմար տուն սարքեն։ Կնայեք Լևոն Քոչարյանի աչքերի մեջ նման տեքստեր ասելուց առաջ Ուտ կտեսնեք միլիոնավոր դոլարներ, որոնք հարյուրավոր մարդկանց կյանքի փող պետքա լինեին։ Վերջապես կնայեք Ռոբերտ Քոչարյանի աչքերի մեջ, կտեսնեք հոկտեմբերի 27-ը, կտեսնեք մարտի 1-ը, կտեսնեք Պողոս Պողոսյանին, կտեսնեք Ռոբերտ Քոչարյանի աչքերի մեջ, պարոն Մինասյան, նման տեքստեր ասելուց առաջ։ Ու ընդհանրապես իրար աչքերի մեջ շուշուտ կնայեք, ու իրար աչքերի մեջ կտեսնեք Արցախի Լեռնային Ղարաբաղի հանձնումը, կտեսնեք ձեր բաժին մեղքը Լեռնային Ղարաբաղի հայ ժողովրդի տեղահանման։ Ու հետո գալիս եք այստեղ խոսում եք Լեռնային Ղարաբաղի ժողովրդին թիրախավորելուց։ Այդ դուք չէիք, որ այստեղ միտինգներ եք անում հանրապետության հրապարակում, ամեն ինչ անում եք, որ Լեռնային Ղարաբաղի հայ ժողովուրդը լքի իրենց հայրենի հողը չպայքարի իրենց իրավունքների համար, գա Հայաստան, ավելի կոնկրետ Հայաստանի Հանրապետության հրապարակ, ավելի կոնկրետ կառավարության դիմացի ձեր միտինգներին։ Դրանից այն կողմել ոչ կարելի է թիրախավորել Լեռնային Ղարաբաղի հայ ժողովրդին։ Այդ մարդկանց չթողեցիք իրանց իրավունքների համար պայքարեն, բերեցիք Հայաստանի Հանրապետություն, հիմա էլ հելել եք իրանց վերադարձի մասին եք խոսում, խեք խափում այդ ժողովրդին ու սուտ պատրանքներով ներարկում։ Ախր դուք էլ գիտեք, որ դուք սուտ եք խոսում, չեք ամաչում Լեռնային Ղարաբաղի հայ ժողովրդից, որ շարունակում եք սին պատրանքներով, ուրեմն խափել ձեր քաղաքական նպատակներ իրականացնելու համար։ Հայ ժողովրդին թիրախավորելով ձեր քաղաքական նպատակներ իրականացնելը ձեր հազարամյա, հարյուրամյա քաղաքական կոդի մեջ է եւ դա չի փոխվում։ Թիրախ դարձնել հայ ժողովրդին, լուծել սեփական, քաղաքական եւ սեփական հարցերը։ Դա ձեր քաղաքական կոդն է։ Այն որ ձեզանից մեկը ստեղ ինչ որ քաղաքական կոդերից էր խոսում։ Եվ ժամանակը ավարտվում ամփոփելով խոսքս Սիրելի հայրենակիցներ, մի բան էլ, այդքան որ խոսում եք, մի հատ եկեք ստեղ ու նախ ձեր վերաբերմունքը որպես խմբակցություններ արտահայտեք Ռոբերտ Քոչարյանի հայտարարության մասին, օրինակ առայն, որ հայերն են սկսել պատերազմը Ադրբեջանի հետ։ Մի հատ եկեք ստեղ խոսեք, հասկանանք, տեսնենք այդ դուք ովքեր եք եւ ում հետևից եք գնում ընդհանրապես եւ ինչի համար։ Եվ ամփոփելով խոսքս։ Սիրելի հայրենակիցներ, Թալանի վերադարձը, կոռուպցիայի դեմ պայքարը մեր քաղաքական հանձնառությունն է, մեր ինքնությունը, եւ որքան էլ շատ լինեն խոչընդոտները, մենք հասնելու ենք այն արդարության եւ արդարադատությանը, որի համար սկսել ենք պայքարել 2018 թվականից։ Տիկին գլխավոր դատախազ, ձեզ
հաջողություն եմ մաղթում, ակնկալիքները ձեզանից չափազանց մեծ են։ Հայաստանում հոկտեմբերի 27-ը տեղի ունեցել, մարտի 1-ը տեղի ունեցել, քաղաքական սպանություններ են տեղի ունեցել, միլիարդավոր դոլարների թալան է տեղի ունեցել, հարյուրավոր մարդկանց ունեզրկում է տեղի ունեցել եւ այս ուրեմն ակնկալիքների առաջին հասցեատերը հողի վրա աշխատանքի իմաստով դուք եք, ձեզ հաջողություն եմ մաղթում եւ շնորհակալություն կատարված աշխատանքի համար։